Ամեն անգամ, երբ Ադրբեջանը փորձի միջազգային հարթակները փոխհերազգության վերածել, կհայտնվի նման անհարմար իրավիճակում։ Ազատության հետ զրույցում անդրադառնալով այսօր ԱՊՀ գագաթնաժողովում վարչապետ Փաշինյանի կոշտ արձագանքի նժդեի մասին Ալիևի արված մեկնաբանությանն ասաց. Ազգային ժողովի իշխողին քայլախմբակցության պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը հիշեցնում է, Ալիևը ավելի վաղ ասել էր, որ պատրաստվում է Փաշինյանին արձագանքել միջազգային հարթակներում, որպեսզի իր ձայնը հնարավորինս լսելի լինի։ Բավականին հիմար իրավիճակ ստեղծելով իր իսկ համար այդ հայտարարությամբ, կարծես թե ինչն է իրեն խոչընդոտում, եթե ունի արձագանքի անհրաժեշտություն, կարող է բազմաթիվ ելույթներ ունենալ իր երկրի ներսում և արձագանքել։ Փաստացի ինքը փորձում է, ես չէի ցանկանա այդ բառը օգտագործել, բայց կարծես թե ինքնահաստատվել միջազգային հարթակներում։ Ալիևը ԱՊՀ պետությունների ղեկավարների խորհրդի նեղ կազմում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի և մյուս երկրների ղեկավարների մոտ Հայաստանին մեղադրեց ֆաշիզմը հերոսացնելու մեջ։ Ազգային ժողովի պատգամավոր ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը նկատում է պատահական չեր նաև վայրի ընտրությունը։ Հակառակորդ պետության նախագահը շատ լավ հասկանում է Ռուսաստանի ստրատեգիական նշանակությունը և Հայաստանում այս հարցի վերաբերյալ հանրային ընկալումը։ Ես կարծում եմ, վարչապետի արձագանքը ոչ միայն համարժեք էր, այլ նաև շատ տեղին էր, հիշեցնելով ևս մեկ անգամ մեր հակառակորդ հարևանին, թե որ խնդիրը մեր մեջ է, որ խնդրի լուծողները մենք ենք և կարիք չկա ամեն հարթակ անպատեղ կերպով օգտագործել քարոշչական նպատակներով, դա մենք նաև մեր հերթին փորձում ենք անել միջազգային հարթակներում խորհրդարանական դիվանագիտության, որտեղ ներկայացված ենք։ Ինքը փորձում է միջազգային հարթակներում հանդես գալով ինչ-որ դիվիդենդներ շահել, նաև նշեմ, որ ինքը մեծապես քննադատվեց մակում ներկա չլինելու համար, անդիմադիր որոշ գործիչներ նշում էին, որ նախկինում գոնե գնում էր ելույթեր ունենում, այժմ դա էլ չի անում, և այդ ֆոնի ներքո կստեղության փորձում է փոխլրացնել դա։ Անդիմադիր ԲԿ խմբակցության պատգամավոր Արման Աբովյանը Ալիևի քայլը սադրանք և անգրագիտություն որակեց, ասելով, թե նա ևս մեկ անգամ ապացուցեց, որ ծանոթ չէ իր երկրի պատմությանը։ Իր պատմությունը գիտեք ծիծաղելին որն է, իրականում ծիծաղելի։ Նաև որ մի պետության ղեկավար խոսքը Ալիևի մասին է, որը բացահայտ կառուցված է ֆաշիստական այդ տրամաբանության մեջ, հակահայկական տրամաբանության մեջ, որը հերքում է ցեղասպանությունները Մարաղայում, Բաքվում, Սումգայիթում, որը ոչնչացնում է հայկական կոթողները, սկսած Ջուղայի տասնյակ հազարավոր խաչքարներից, որտեղ նույնիսկ յան ազգանունը արդեն իսկ հանցագործությունը փորձում է իր բերանը բացել և արտաբերել նացիստներին, սենց բան դատապարտող կամ ինչ-որ նացիստ մեզ մեղադրելով, չգիտեմ, նացիզմի այդ սատարման մեջ։ Փաշինյանի պատասխանը Ալիևին ողջունել է նաև ընդդիմադիր Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը Facebook-յան գրառմամբ։ Այս թեմայով գրառումներ են կատարել նաև նախկին իշխանության հանրապետական կուսակցության ներկայացուցիչներն, ովքեր համարում են, որ իրենց կուսակցության գաղափարախոսության հիմքում Գարեգին Նժդեի ուսմունքն է։ Մասնավորապես ազգային ժողովի նախկին պատգամավոր Արմեն Աշոտյանը գրել է. Հայաստանում նախկիններին դեմոնիզացնելու հետևողական արշավից ոգևորված Ալիևը առիթավորվել էր սևացնելու փորձ անելով Գարեգին Նժդեին և մեղադրելով հանրապետական կուսակցությանը։ Նիկոլի պատասխանը տեղին էր, երբ մի կողմ է դրվում ներքաղաքական օրակարգը և առաջ է տարվում պետականը, տեսնենք օրինաչափ կլինի սա, թե ոչ։ Իդեպ ելույթի ուղիղ հեռարձակման ընթացքում տեխնիկական խնդիր էր առաջացել, նախ էկրաններից անհետացել էր պատկերը, իսկ հետո Փաշինյանի հիմնական բարձրախոսը և հեռարձակման ձայնն ապահովվել էր միայն տեսախցիկի բարձրախոսի միջոցով։ Վարչապետի մամուլի խոսնակն ազատությանը փոխանցեց, որ այստեղ որևէ դիտավորություն իրենք չեն տեսնում։ Ինձ համար